22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Քաղաքական ստիպակար դատական ինստիտուտի ներկայացել է հայ մեղադրով Դավիթ Աղաջանյանը, պաշտպանել Նիմին Բեկլարյանը, Սմբատ Մինասյանը, Հովիկ Սուրճեսյանը, մեղադրյալ են Գագիկ Սահակյանը, Սետիրա Կարոստանյանը, պատվաժան դատարան հայտնի, որ դատական ինստիտուտի դահլիճում ներկային ուղղում նաև լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ինչպես նաև հայտնեն, որ դատական ինստիտուտի ուշացումով պաշտպան Երեմ Սարգսյանը հայտնել, որ ներկան է, այլ բացակայող անդիպչում։ Ումեր չեն առակտում, առանց պաշտպան Սարգսյանի շարունակին, չեք դներկայանա։ Ոչ։ Ոչ։ Նա վարդիկ ունի նախորդական ինստիտուտ, քննարկ ունենք պաշտպան Խաչատրյանի ներկայացած մի շարունակությունը, այսօր շարունակենք քննարկումը, դուք չեք տիրել։ Դատարան ինձ ասել է, որ հիշեցնեմ։ Ընդհանրապես ես ներկայացնեմ արդեն դատարանի շտորհությունը, մեր պաշտպանությունները, Պարտեմարի Միրադրոբյանի քննություններից հետո, որ իրենք արդենից գնահատել են ապացույցները եւ գիտեմ, որ այս ծավալով պետք է ներկայացնեմ դատարան, համաձայն չենք այդ տեսակետի հետ, քանի որ բազմաթիվ հանգամանքներ կան, որոնք պահանջում են պաշտպանական կողմի ուսումնասիրությունը, օրինակ հնարավորա գործում արկալին է նախատեսության ժամկետը երկարացնելու միջնորդություններ, օրինակ, որոնք ըստ մեզ կամ մեր ինքնավարության ծանոթանալուց հետո անհիմն լինե, եւ դեպի որ դատախազը անհիմն է երկարացրել նախատեսության ժամկետը, հիմա դրանք վերաբերել են թե ոչ, հնարավոր են անձավ ցուցումներ լինեն, որոնք որ պաշտոնական կողմը կարող է ինքնավարության դրույթ իրեն եւ գիտեմ համապատասխան փուլում միջնորդություն ներկայացնել, որպես այդ անձան սրանենք դատարան հարցակննելու եւ նշենք կոնկրետ հանգամանքները, որոնք այդ անձան հարցակննություններով կարող է հիմնավորվել։ Սենց բազմաթիվ այս շարքը կարող ենք շարունակել։ Դատախազի կողմից գնահատելը դեռ չի նշանակում, որ դա պաշտպանական կողմի համար ընդունել է, որովհետեւ հիմա մենք հակադիր կողմերում ենք, եւ մեր դիրքորոշումները ամբողջ նախաքննության ընթացքում, նաեւ այս դատակրության ընթացքում չի հանգում։ Հետևաբար զենքերի հավասարության սկզբունքը պահելու համար, կարևոր սկզբունքը դեռ մրցակցային դատավարություն ապահովելու համար մեզ անհրաժեշտ են գործի բոլոր նյութերը, որպեսզի մենք ինքներս կարողանանք դատողություններ կատարել ցանկացած նյութի վերաբերյալ։ Որևէ մեկը ամենայն հարգանքով, այդ թվում նաև հանրային մեղադրումը մեր փոխարեն դատողություններ կատարել ոչ իրավասություն ունի, ոչ էլ պարոն Ծառուկյանին պաշտպանում է ինքը, որ նյութերին համապատասխան գնահատական է, այս կամ մեխանիզմը պատկերացնում, որպեսի պահանջում դատախազից, որպեսի ներկայացնի պաշտպանական կողմի նյութերը, որովհետև այն ծավալով, որ ներկայացնեն, կարող է գործի, չգիտեմ, ես այսպես ինչ եմ տիրապետում ամբողջ ծավալին, կազմում 1/3, չգիտեմ, 1/5 մասը, ու հետևաբար այս պայմաններում, այս ծավալով մենք մեր պաշտպանությունը, մարտավարությունը կառուցել չենք կարող, որովհետև շուրջ 100 հոգանոց քննչական խումբը աշխատել է գործի վրա նախաքննության ընթացքում, ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով, չգիտեմ, 100-ավոր, 1000-ավոր մարդիկ են հարցակրվել, այս ամենի չէ, որ սենց վերացական եմ ասում, այս նշանակում, որ մենք ծանոթ չենք այդ նյութերին, եւ չենք կարող ասել, արդյոք այդ նյութերում մեզ արտարացնող տվյալներ, թե ոչ, մեխանիզմը ասեցի, պահանջենք, թող ներկայացնեն, քանի դեռ նախնական լսումների փուլում կա։ Այլ դիսկուսիաներ, պատճառն դա է, սերտսան ես նախնա գործի դժվարությունը եւ միանգամայն դերս է, ասե, դա չի ասա, մեխանիզմերի կապած ես գտնում եմ, որ դատանը մի վաճան, սա ասում եմ, որ պաշտպան Սարգսյանը ներկայացնում է դատանը, դա
Mesela mekanizmayı kapatır, araştırırsın. Mekanizmayı kapatır, bundan bu. Daha sonra bir süre bir de yavaşlatacak, hani bu menkel bir hastane. Daha ben veradrofi gortu olsunları içinden var yavaşlatacak. Bak, sen mi mens masiz bir kokul mas alakası var bir adatana götürmek bu ambos mas kendilerini. Bu sunması ne diye menk interes olur çünkü mas alakası var bir adatana atıyor. Yavaşlatacak. Esken. Taşın ardı. Hareketin veradrofi. Ağırım, bakarsın doktor. Hadi saat et kapatı suyunu verdim. Duruşma saat kaydırın. Եվ դուք հարցերի կապացան դատան հնչեցրեց, կապած մեխանիզմի հետ կապված, ին հարցակումը կատարում է ինձ, եւ ստեղ ոչ թե պատասխանատու կարող որ գերություն պետք է գրի կամ այս միջոցով ստեղ մեխանիկական գործողությունների մասին չփոսքը, ստեղ գնահատաբարական կարգավորումների մասին փոսքը, մեխանիզմի մասին, այսինքն օրենքի տեսակից։ Իսկ որևէ հիմնարկում պաշտպանել կողմից չեն կարող դերել եւ չվերնվեց որ ինչպիսի կարգով, ինչ կարգավորումներով, ինչ նորմերի հիման վրա կարող է նման երևույթ դերակատարել, որովհետև լոբատակային ակումբ պատասխան դատաստեղ խոսքը դրում է զուգահեռ ընթացող վարույթի մասին, այսինքն ոնց են պատկերացնում, որ առաջացան դատարանը զուգահեռ ընթացող ուրեմն վարույթով ինչ-որ լոբատակային որոշում կայացնի կամ առանձնատար դրա անհամապատասխանությունը կամ թեկուզ գործի մտերիմ, ես խոսել եմ նախագահական գրաֆիկի մասին, խոսել եմ ուդարոթատոր պրոցեսների մասին, խոսել եմ նրա մասին, որ ոչ թե ստեղ ինչ-որ պետք է գնահատական էր դան, որ ինչ-որ մեկ ինչ-որ մեկի դեր որոշում է հապողություններ անում, ես ծավալով կամ ծավալով, հա? Ստեղ խոսքը նրա մասին է, որ կոնկրետ այս գործը անջատվել է կոնկրետ անձանց վերաբերյալ, կոնկրետ մերսալով հավաքելի շրջանակներում, և համապատասխան ապացույցների բազայով ուղարկվել է դատարան, այսինքն խոսեմ թե այն գործում հնարավոր ժամկետների օրինակի համար կամ չգիտեմ այլ դատավորական պարտադրքերի մասին և հապոմ տալ, որ հնարավոր ինչ-որ դրանց մեջ չգիտեմ նկատառում են տեսնելու, ինչ-որ դիտում են տեսնելու մասին, դա ինչ չի պարտադրական դատարան, նման միջնորդություն են դարձնելու, առավելևս քննարկման առարկա դարձնելու, առավելևս բավարարելու. Այսինքն ստեղ շատ կարճ ու կոնկրետ հիմնանում այնա, որ նման կարգավոր մարդը չէ, սա առանձին իրական ուղղություն է դատարան, նկատական հետաքրքրությամբ, և բոլոր հիմնավորող ու երկրորդ ապացույցները դրվել են նրա հիմքում։ Ես նախորդ անգամ էլ իմպոստում նշեցի, որ եթե մենք մոդելում ենք այդ դրամահանությամբ, այսինքն պաշտպանության կողմից, միայն են ապացույցներն են, միայն են հաստատակներն են, որոնք վերաբերվում են այս գործին, այսինքն մեղադրող են դառնալու, հա, նման մտքեր են ունեցի, ես այն նախորդ դիտել վկայացուցի, որ տվյալ գործի հետագա գործի ուսումնասիրության պարզ դառնալու համար, որ բազմաթիվ դատավարական հաստատակներ, օրինակի համար արձակումության արտանագրություններ կա, որ մեղադրանքի ինքնուր դրված չեն, որոնք մեղադրական հետագայության մեջ դրված չեն, առկայ իրական գործում, այսինքն ողջ ծավալով այն դատավարական հաստատակները, քննչական գործողությունները, վարորդային գործողությունների վերաբերյալ արտոնագրությունները, որոնք որ արդեն զուտ այս գործի, այս օգտվածների, այս անձանց մասով, նրանք արդեն տվյալ քրեական գործի մեջ են։ Եվ որևէ կերպ գտնում եմ, որ առաջացել են դատարանը տվյալ հարցի քննարկման առաջացնել չի կարող, բայց դրանից այն ենթարկվում ուղղությունների ենթարկվում, այն վերաբերյալ հարցը, որոնք քննարկվում են, իրական դատավարությունը մեզ գրքով նախատեսված է նախական դատավարությունների հա հարցերի շարքում, նույնպես ներառված չէ տվյալ հարցի քննարկումը, և որևէ կերպ դա փորձել ուրեմն համապատասխանել այս կամ ներառել հարցին, նույնպես որոշում չի նախատեսել պարտադրական դատարան, իսկ մյուս հիմնավորները չեն ցանկանում մատուցել նախատեսական դատուկի հետ կապված, ուղղահեռ ընթացող վարորդի հետ կապված, այսինքն հանրային և մասնավոր շահերի գերակայության առմամբ տվյալ դեպքում բնականաբար անշայտ մասին է խոսքը նրա պատմությունը պետք է տրվի,
Եվս պատճառաբանություններով դեպքում դատապարտությունը անգամ քննարկման ենթակա չէ։ Ինչ կարծ։ Դերական գործի քննությունը շարունակում է։ Այո։ Ծավալը ծավալում դերական։ Ուղիղ հստ։ Այո, պատճառ։ Բավականին մեծ դերական գործի մասին։ Պատճառը դատարան սարցին անգամ հավանում դառնալով քննիշան որ այն բոլոր սկզբունքները որ բարձրացան ընդհանուր նշումը դրան բոլոր ստերեցան պետք է դրանում նրա մասը ուժողություն դարձնի եւ նաեւ շահի մասը շահի հարաբերությունը եւ այն ինչի շրջանում է որ օրենքում կոնկրետ կարգավորում չկա ու նաեւ մեր օրենքի դեպքում ինքան հարցերն են որ իսկական կարգավորում չկա բայց այդ հարցերը կարգավորվում են դատական դարձի դու դեռ ասեմ որ եթե չկա կարգավորումը պետք է իրանոք խախտել այսինքն ես պայմանը դեռ չտալ պաշտպանելու հնարավորություն ասեմ որ մեխանիզմ չկա այդ դեռ գրած դեռ գրած չունեմ չանի դրա համար որ գրած չի որպես այնպես չլինի որ մենակ մենք ենք ասում որ այնպես չլինի պաշտպանել եկել են ինչ որ իրանց մտքերն են արտադրում դա ձեզ ուզում եմ հարցը վերաբերեմ վերակնի դատանի բազմաշտուն նախագահ դրաուսն կարծած որոշումը հնարավոր է կոնկրետ հատկապես իրավական քրոշումները նույն երկը կոդը 0.60-ը կոդը 11 գործն է այս որոշումը ի՞նչ է դերում ունեցել ուրեմն նախաքննության փուլում մի քանի դեպքում քննող հենց մենք ազգային ամբողջական ծառայության քննող քրական գործով քննում են տարբեր դեպքերով արագ եւ մի դեպքով որոշում են հայաստանը որ պետք է կարճը մասը նյութերը վերաբերելի նյութեր են ապահովնում ես հրավերի միջակայքը գալիս են դժոխ կողմին ասում են վերցրեք եւ ծանոթացեք դրա իմանալու դեպի որոշումը։ Դժոխ կողմը ասում է որ ոչ, իսկ դեռ բոլոր ուղերը միջերես բանջիք չա, որպես ես ծանոթանամ եւ դրա հիման վրա իմ որոշումը ներկայացնեմ։ Ոնց որ հիմա արգելը մեղադրողն ասում են ժամանակը նույն մեղադրողը մերժել դատախազության կողմից, ինքն քնի չմերժել եւ ասում է որ ոչ, մենք գտնում որ սրանք են դրավելին ծտալիս։ Ուրեմն բողոք է ներկայացել առաջացնել դատան, առաջացնել դատան հավարարել է, վերակնի բողոք է տալ դատախազը վերակնի բողոք ներդրել եւ դատաները ինչ են ասում։ Հիմա քարտում եմ քաղաքական մասը, որ այնպես չի ներած մենք ենք ասում եւ դրան շուտով կարծում եմ որ ավելացի դատանը պետք է աշխատություն դարձնի վերաբերող դատական ակտը իրավական դիրքորոշումը։ Ուրեմն նշում է հետեւյալը, ինչ վերաբերում է որ դատանը հաշվի չառել, դատախազը բողոք ներդրում, դրա համար անդրադառնում է դատախազի դիրքորոշումը։ Ինչ դարաբերում է որ դատանը հաշվի չի առել, որ այն ամենայնի քնիչը դժողի ներկայացուցչին ծանոթացել է նախաքննության փուլում գտնվող քերական գործունեությունների դրամատոլոգիայի գործի համապատասխան ուղերի պատճերը, որը արդեն ծառայել ծնարարությունն է ասել իրացնի դժողի դատավորական իրավունքների ծրփար չի եղել համապատասխան ուղերի ներկայացումը հնարավորությունից, ապա վերակնի դատանը արձանագրում է, որ Երեք չպետք է ղեկավարել համբարձրության նախավարտածով, ինչպես մեր գործի կերնավասում, եւ ողջամտորեն հնարավոր է, որ իրականում նախաքննական մարմինը պատճենել է գոնե իր ընկալման մեխանիզմի վիճակով մասի վերաբերելի բոլոր նյութերը։ Այսինքն մենք էլ եկեք համբարձրության չէ սկզբունքը չդնենք երկում, ասենք դա մի պատկերացում նախաքննական մարմինը բոլոր նյութերը ոնց ընկալել է, որ վերաբերելի է գործին պատճենել է կծել։ Բայց ինչ ասեմ երեք ինչ ասում, սակայն կարևոր է նաև կողմերի գնահատման խնդիրը։ Այսինքն, չի բացառվում, որ դժոխ կողմի տեսանկյունից այս կամ այն տվյալը էական նշանակություն ունենայի իր փաստարկները ներկայացնելու համար, որը նախաքննության մարմնի կողմից չի կարևորվել, երբ կամ ուշադրության չի առնված։ Ինչու՞ մենք ենք ասում, մեր փոխարենը մի որոշ է, դա կարևոր է, թե կարևոր չի։ Այստեղ կողմերը բաժանված են մեր սկզբունքները եւ մեր մտածումներով են ձեր այլը, մենք ենք որոշում պաշտպանական մարտավարությունը, գուցե այդ պաշտպանական հաստատությունը դուք հանել եք, որը կարևորություն չի տալը, չէ՞, ասում դիտարկությունը։ Հիմա մենք պետք է գնահատենք։ Շարունակում եմ, ուստի վերակնի դատանը գտնում են, որ նյութերի ամբողջականության գնահատումը չպետք է իրականացվի միայն նախաքննական մարմնի հայեցողությամբ, եւ իրիս գնահատումը, այլ ներառումը պետք է տրվի նաեւ դժոխ կողմին։ Այսինքն, չպետք է ստեղծվի այնպես իրավիճակ, երբ քրեական գործով առաջացած ներառանքից մաս վերացվի, սակայն կողմերին չտրվի քրեական գործով արկա ոչ միտերին ծանոթանալու տիրապետելու հնարավորություն, այն դեպքում երբ կարող են լինել ապարակ կասկածներ, որ միտերում կարող են լինել անձանց համար էական նշանակություն ունեցող տեղեկությունը։ Ինչ վերաբերում է լրացուցիչ քննչական գործողությունը դատավարական որոշում ներկայացնելու վերաբերել որևէ միջնորդություն չներկայացնելու, ես մի պատմությունը բացի թողում, հատկանշական է, որ եթե
տվյալ դեպքում քրեականգով ծառայացած ներդրումների ենթադրել հանցագործության դեպքում եւ նախաքանության մարդը որոշում կայացնել քրեական հետապնդումը դատարանը գործի վարձու կարճելու մասին դանդաղ քրեական գործը հարուցածներ մի քանի դեպքում եւ այլ որոնց դեպքերով քրեական հետապնդումը դատարանը գործի վարձու կարճելու մասին որոշում կայացել ապա այդ դեպքում քրեական գործը կամ ծառայացման համար ամբողջ ծավալով պետք է ներկայացվի դժոխք ընդ որում պրակտիկայի ուշադրությունը ցանգամանքի այս առումով նշանակություն չի տրվում թե քրեական գործի նյութերից որոնք են վերաբերում կոնկրետ ուժողի դերակատարին ուստի դրանք ամբողջ ծավալով ներկայացում են ցանոթացման այլ ոչ թե դրամատիկում են դրանից պատճենահանված առանձին մասը հետևաբար անդիրահույթերի վիրացման տեսանկյունից որևէ նշանակություն չպետք է ունենա թե արդյոք քրեական հետապնդումը դատարանը ներկայացնելու ձեր մասը վերացելուց հետո մյուս մասով քրեական գործի քննությունը շարունակվում է թե ոչ մեր մասով ասում են թե շարունակվում է նա շարունակվում է միջև այն պահը որ անջատել է դրանց հետո ինչ անել է ձեր գործն է այս գործը միջև այն պահը որ անջատել է կամ ոչ պետք է դա համակտանը շարունակվում է չէ շարունակվում է դա գործի մասն է Ընդ որում հարկ է նշել, որ եթե անձին վերսակերպվում է մի քանի հանցանքների վերջին առաջարկված մեղադրանքից որևէ մաս վերացվում է, այս մնացած հանցանքների քննություն շարունակվում է, ապա այդ դեպքում վերացած մասով դժոխքը պետք է մնա նույն իրավունքին, ինչից նա կօգտվեր, եթե միայն իր դրվագով հարուցված ներ քրեական գործ եւ քրեական հետապնդումը դատարացվել է քրեական գործի վարորդի կարգով։ Հետևաբար այս առումով ընդունելի չէ բողոքաբերյան ընդունումը, որ ըստ համանական դատական որոշումը տվյալ դեպքում իրավելի չէ, քանի որ նախաքանությունը չի ավարտվել, այլ նաև որոշումը կայացել վերաբերելի առաջադրված ներառնակի մասը վերաբերելը։ Այս պարագայում նստել են համար տարբերությունը դժոխ ներառնական պաշտպան հասկացությունը, ըստ բացառապես իրական նշանակություն չունի, սա կողմերն են, բայց այն դատարանության մասնակիցը մեկ, երկրորդը ընդեն ընդհանրը նախաքանության ընթացքում մի մասը ավարտվել կարճման տեսքով, ըստ մի մասը ավարտվում է դատական Այսինքն սկզբունքային ոչ մի տարբերություն չկա, երևույթը նույնն է, այնտեղ նախաքանությունը շարունակվում է, այնտեղ է շարունակվում, այնտեղ մի մասն են առանձնացած իրենց հայեցողությամբ, այստեղ էլ մի մասը առանձնացած հայեցողությամբ, նա մենք ինչ ենք ասում, ասում ենք, այս իրավունքը իրացնելու համար մենք միջև ամբողջ ծավալով չծանոթանանք, դրա մասին էլ եմ ասել, կլինի օրինակի համար հարուստ որոշում վիճակ, ո՞նց են վիճակելու, դրա հիմքը դաստեր, Կամ մնացած բոլոր հարցի մեջ չեմ հայտնել նշելու թե որին են դուք ամբողջովին, բայց միջև չտեսնեն, կարող է ամենք էլ չգիտեն ինչ են վիճակելու։ Բայց այս դիտերին ծանոթանանք եւ վիճակում հնարավորություն ունի հայտնել նորից կկրկնեմ։ Ունենանք իրավիճակ նախաքննական մարմինների համար երկու տարի գործող է։ Ձեր կբերեն որոշակի ապացուցական զանգված ու մասը հարցնելու մասը մեղադրող։ Իրենք ասեն, որ մենք ընդհանրապես միայն սրանք են վերաբերելի։ 10 մեղադրող ապացույց կբերեն, 15 արդարացնող ապացույց չեն բերի, դատանին կտանես մեղադրողի քանի ապացույցը, կասեն այս շրջանակում քննել։ Հիմա որ դուք միայն դա քննեք, այս 10 շրջանակում, այո, գուցե արդարացողը մեղադրող դատավճիռ դարձնի։ Բայց եթե արդարացողն ու մեղադրող իրար հետ համակցել է, մեծ համանակությամբ արդարացողը դատականակ դարձնի։ Հիմա ձեր ունեցածի շրջանակում օրինակ նա կլինի, ընդհանուր դրամատոմացիա մեջ ակնհայտ ապօրինի կլինի եւ արդարադատություն չի։ Այս ընդունումը պրոգրեսի իրավունք երաշխավորող է ապահովում։ Այս որոշման պատճառով ներկայացնում դատարանին քննության քսեպրոց։ Ինչ դա պարտադրություն դառնա։ Մարտյան աշխատ ծառայության կողմից ներկայացված Հայաստան արտաքին քաղաքական դատարանի 16 փետրվարի 2023 թվականի որոշումը տիպ ԵԹ կորպորացիայի օգնությամբ որովհետև ողջ խոսքը, ողջ նկատառումները, դիտողությունները, դատողությունները, ավելի շուտ հիմնավորները, այսպես ասեմ, փորձերը, որոնք իրականացվում են, նվիրված են, որ բացառապես մեղադրող բնույթի, մեղադրական բնույթի ապացուցական նշանակությունը ունեցող ավարտ է ներկայացված։ Այսինքն այս այդ համաձայնությունը բացի դրանից ինչ մնում է ներկայացված հա վերակնիչ դատարանի համապատասխան որոշմանը համապատասխան հատվածային ինչ-որ մեջբերումների համապատասխան դատարանի դրամաբանությամբ
վերակնիչ դատարանը բավականին հնչեղություն ունեցող մարդիկ ընդհանրացով այս նույն հարցի վերաբերյալ ապացուցան որոշում եք դասել առանձնանալով դրան հարցին եւ մասնավորապես առանց ցեղատալել այն հանգամանքի որ ախտության դրանի իրապարակման արդյունքը ի նպատակ չէ եւ նրա շահումը դրություն ապահով կարող անել շարժի սոմի ցեղատալի շահին հատկացման առաջադրած նպատակից պաշտպանելու ոչ նրանց մասնավոր շահում ապահովում է պահպանող նավանշարը չէ վնասելով, նույն իրավունք իրավակարգավորները վկայում են, որ անձը կարող ծանոթան ապահովել այն քրեական գործունեությունների, որ իրեն առաջնորդված նրադարձում ավարտվում է հեռավորական դատարանության դատարան ուղարկելով. Այսինքն քրեական դատարանությունը նավանշարի պաշտպանությունը ապահովելու նպատակով չի նախատեսում շարժվի ցանկացած անձի կողմից այս կամ այն իրավունք իրացնելու համար առաջնորդված դեպքում ցանկացած քրեական գործունեության ծանոթանալու հնարավորություն. Անկախ ցանկացած անդամակից այթելում իր վերաբերյալ ծորտի եւ տվյալ քրական գործի հանդամակների միջև լավից։ Նույն կերպ, ազի դառնալով ցանկալի քրական գործի չի կարող պատերազմի ծորտի նախին միացված ծորտերի ուտելի մարջվածությունը նույն պաշտպանջարով, այլ տվյալ քրական գործի դերը վերաբերյալ առանձին ցանցանում է նախագահական քրության դախին։ Ես բերքային Եսին ձեռով ես շարունակեմ իրականում առնական գործի դերից նկատմամբ, բայց բարերի շարունակը sense է, ամենայն հարգանքով խոսքի նկատմամբ, բայց այստեղ եթե իրականություն է, ասենք երբ որ ասում են, այսինքն ես պաշտպանի խոսքից հասկացա, որ ինքը հասկանում է ապացույցները մեղադրական են բոլորը ապացույցները։ Իրականում դուք եք դից բան զգացել մասնակցի քաղաքական ինչպես։ Այսինքն ես որևէտեղ դրա մասին ինչ-որ բան ասացի, որ այստեղ մեղադրական ապացույցն է, ես ասում ըստ մեղադրանքի կողմի իրենք իրենց ընկալման մեղադրող ապացույցներ են գցել։ Դա ապացույց ապացույց չի։ Ընդհանրապես թույլատրելի է թույլատրելի չի։ Ընդհանրապես ցարականի վերաբերյալ դա մի հատ հաստատը չկա։ Այս որ ասում ծավալուն գործ է, ծավալուն գործի մեջ տարիներ շարունակ քննելու արդյունքում մի հատ ապացույց ձեռբերեցին ցարականի մասով թե չի ձեռբերեցին։ Ձեռբերածի ինչ են գնահատում, ինչ չեն գնահատում։ Եվ որ դատարանի սկզբան այդ կալանքի ժամանակ էր արձանագրվում ձեր մեղադրանքի մեջ նշած հաստի վերաբերյալ մի հատ ապացույց գործում չկա, դեր չի ասում դատարանը ասում։ Այսինքն ես ամեն ինչ սա մոռանում եմ, դա ասում պաշտպան եկել ասում է, որ գիտեք ինչ կա փակարարող ապացույցները, այն էլ էս փուլ։ Այսինքն այս մասը ուզում եմ հատկապես հանենք, կողքի դնենք ու սկսենք կոնկրետ առարկայական քննարկում։ Երկար ընդերցեցի ոչ թե ասածը վերակնիչ դատարանի ասածը, ամենը մեղադրողը նորից ասում է, գիտեք ինչ էստեղ էսպես է գրած, գիտեն բոլորը զգոնք ինչ է գրած։ Դա կոնենքի մեկնաբանություն տալուց են դատարանները։ Հիմա դատարանը մեկնաբանել է, իհարկե վերակնիչ դատարանը չի դի, որ ներ դրածավորել մասը նախաքննական գրաֆիկը։ Դրա մասին չի պատկերացնում ներ, դա որ նշել է, որ կանկա դրանի շարունակումն է, չի շարունակում, պետքա դա։ Ենք բոլորը գիտեն դրա մասին, մենք էլ գիտենք, ուղղակի այս պահին պետք է որ ամեն ինչ անենք, sense քառակուսի մոտ հաճել սարքեն, ասեմ որ սանս համար դուրս չի գալու դատարան։ Որտեղ եթե դուրս եկա, ուրեմն խնդիրներ առաջանալու, մի փոքր էլ պաշտպանության կողմից խնդիրներ առաջացնի։ Սա է կողը ասում, եթե պազենք ուզում փոսեն։ Թե չէ ապացույցը պաշտպանում է, անցած անգամի դրան ասեց, անդրադարձ կատարեցին, ես ասում եմ, այս տիպի հայտարարությունները ոչ մի տեղ չեն օգնում այդ բուն հարցի քննարկման։ Ես օրինակ գործընթրոջ խոսքը լսելուց որովհետև չի կարող ենթադրել, որ մենք ընդունում ենք ոչ որ մեղադրական դիմքի ապացույցներ են ներկայացվել, այլ մենք ասում ենք, որ մեղադրանքի կողմը իրենք իրենց տրամաբանության մեկնաբանում են ինչ-որ ապացույցներ ներկայացնում դատարանին ու չեն ներկայացնում ողջ գործի ծավալը, որպեսզի մենք կարողանանք երկու ապացույցաբանին ծանոթանալ համակարգային վերլուծության ենթակի եւ այդ դատողությունները կան։ Ու իրենց այդ գործելակոչով զրկում են մեզ պաշտպանելու, արդյունավետ պաշտպանելու հնարավորություն։ Ես կամ մի բան, այսինքն այս երևույթը ես որպես փոխից լսողանց երկու չի կարող դնալ, որ մենք ընդունում ենք որ գործում ինչ-որ կան մեղադրական ուղի ապացույցներ, որոնք են ներկայացնում դատարանին։ Որը դա շատ կարճ ու բայց համապատասխան հայտարարություն ունի դատական ակտում կարանտին։ Ուրեմն կապահովիչ որպես քննության դատարանի որոշման մեջ որևէ դատական խոր դատական հաստատություն չունի դրանցում, որը խոսել է առնվազն դատարանի կողմից քննարկված որևէ ապացույց չդնելու մասին, նման բան որոշում չի դրվել։ Ինչու՞
başkanım sanırım ayrı getirmek gibi bir dosyada var bir tarafta etir. Aynı zamanda hem ince bu dağsa, ince bu dağsa kastırız. Ne zaman artık bu yüzden çok bahsettiniz. Onda da öyle istedim ki bir manası dediklerle. Hatta mı ya? Bir de o şartın şarjı ile sebebi mi? Nerede kazı hasat hapan sözüne de yüzdüraki aman şuna. O yüzden kendini tüm bu adaletsin. Avruk sanat kendini, mihazar et bazar oku kendini de o, tam et pakil de o, orin evlamiz, orin miyamiz. Yete hakili de da kazı, mi orin hakkabedi. Bol bol geçsin meyke de bu sefer kalırlığın, arınlığın, sabah sırlığın bayılın. Meyke hasat kendini vurcağın kadar, bu marata be, başak kadar. Ես համատայն եմ իրազատի տրույն կանց, բայց համամոտա։ Երկ մեր իսկան հազար ուգի հայիկ հազար ուգի կրնել են, դեր պակալել են, պակել են մի ամսով, երկու ամսով, չգիտեմ ինչ են արել, մարկաստաներով ամեն ինչով, բայց հորից են մեկը Ումիսի հինգ էտ կապվատ, որ եսոր եսորին են պենք է, ես նոյթ եմ ասում, մարդի կայր, այս երկրում ապրում եք, ընտանիք ունեք, դուք մարդ է, ումիսի հինգին ասլեմ ինչ ալել մեր ճակատագիրը, մեր վիճակ ինչ ալել մեր ճակատագիրը, Հիցուն հինգ ատոր գործել է, իրեք ատոր դրելեց, հիցուն քանի ատորը տանը պայել է, ինչ է համա, ինչ է, ինչ է ուզում, ծարկան ինչ է ասխալաց, ում ապող, եսոր պաստ միատ, եթե եսոր արգելի ատախածը միատ պաստ ունենա, ենպես վարկանիցի կոչ անել մեղադիրան։ Այսը վարկանիցի կոչ անել մեղադիրան։ Ասե ես զուտ իրավական բարոցես կերի շատ հիրով ու շատ հայդալիս ձևով դատավարության բորը մաստակիսում գնացեք հանդիս կրեք, պարկաստում ես շատ հանդիս կրեք, շատ հանդիս կրեք, այսինքն պատվաժան դատարան, կարծում եմ դատարան ակրանում ունի իմ ասաց նկատարմանը։ Նստեք, բայք իմ ասաց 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 Zuz parta etti. Anlatan karşıcım ne? Ne bu? Bir daha olarak kam şey uzatsın. Ben ne man harta etmişsin çalı. Ama ne ki ya kurtlanıp patron ya ne kapan parkan ko beraber ne ki ya bir kuruşum ne diyorsa bir kuruşum ma beraber de kalsın ne de hayt kuvvet hayt. Harta etmişsin ne patron bir katarı. Bu berçatsın. Alo. Դա դատարը կրնարկելով աշխատաճատրանի միջոցով
Շնորհությունը լսելով ֆորմերի կարծիք եւ ղեկավարներ հայկական դատավարչանի դիտարկումը ցուցաբացով որոշեց պաշտպան Խաչատրյանի շնորհությունը բավարարել ԱԱՏԿ-ի դեպարտամենտին դրույթով պարանջել դերական գործի բոլոր դերերը դերական գործից մաս անջատելով որվա ուղղությամբ կարող դրանց հետ կատարված գործողությունները արդեն դարի համար գործողություն չունեն Gracias.
Dolmayı da artık